Պուտին Փաշինյան գործարքը, ովքեր են Հայաստանի Հանրապետության վարչապետի թիկնազորի դիմակավորվածները։ Մամուլը նկատել է, որ Փաշինյանի թիկնազորում հայտնվել են դիմակավորված անձինք։ Մամուլում ավելի վաղ տեղեկություններ սփռտեցին, որ դրան կարող են հապկի սպեցերը լինել, ովքեր խոսում են հայերեն։ Իդեպ Հադրութի շրջանի բնակավայրերում պատերազմի դեր առաջին օրերին հայտնվել էին քաղաքացիական հագուստով հայերեն խոսող զինված ինչ-որ անձինք և բնակչությանը հորդորում էին լքել տները։ Հապկի վերաժողովին Պուտինը անվերապահ աջակցություն հայտնեց Նիկոլ Փաշինյանին և Հապկի երկրների նախագահներին հորդորեց օգնել նրան։ Միևնույն ժամանակ ռուսական ու հայկական հնարավոր բոլոր տեսակի մեդիաներով, այդ թվում հատուկ ծառայությունների Telegram ալիքներով շարունակվում է Փաշինյանի դեմ քարոշչությունը, հիմնականում երկու՝ պատերազմի և դրա արդյունքների ոչ պատասխանատվությունը նրա վրա բարդելու, Ռուսաստանի լիովին մաքրելու և պատերազմի ու դրա հետևանքների Բաքվին ու Մոսկվային ձեռնտու վարկածը պահելու ուղղություններով։ Որն է մի ձեռքով Փաշինյանին պահելու, մյուս ձեռքով նրա դեմ չդադարող քարոշչությունը գեներացնելու պատճառը։ Ինքը Նիկոլ Փաշինյանը լռում է, չնայած ծանրագույն մեղադրանքներին։ Իսկ այդ մասին հարցին խորհրդարանը պատասխանել էր, որ իր խոսելը կարող է վտանգել գերիների կյանքը, այդպիսով ակնկալելով, որ գտնվում է շանտաժի ու հարկադրանքի տակ։ Մյուս կողմից պետք է նկատել, որ անկախ դրանից այդ քարոշչությունը արդեն ճաքեր է տալիս ու կորցնում է իր պատճառը հետևանքային տրամաբանական գիծը բազմաթիվ հակասությունների, իհայտ եկող նոր իրողությունների և պատերազմին հանրային մեծ շերտերի մասնակցության հանգամանքներով։ Նիկոլ Փաշինյանը իր իմիջով, կամակատար կառավարությամբ ու խորհրդարանով պարզապես գտածո է Պուտինի համար։ Նրա քաղաքական, կադրային ծանծաղ որոշումների, պետականության հարցում անորոշ պատկերացումների ուժով։ Իրավիճակ ամբողջական է դառնում 17-ի քաղաքական խմբերով, որոնք անմնացորդ նվիրում են հայտնել Պուտինին ու նրա ծրագրերին, կատարելով նաև Փաշինյանի ներքին մահակի դերը։ Լռություն և լոյալության մոսկովյան ծրագրերին, իշխանության ու անձնական անվտանգության դիմաց Պուտին Փաշինյան այս գործարքը կարող է հիմնված լինել ընդհանուր գաղտնիքի վրա, երաշխիքների ու զսպումների համալիրով։ Չի բացառվում, որ Պուտինը նաև պարտք է Փաշինյանին, ինչ որ մի դրվակ, այս վերջինը շատ հետաքրքիր կլիներ։ Նյութի աղբյուր Լրագիր AM։Հանրային խորհրդի նախագահ քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը իր Facebook-յան էջում գրել է. Մախաթը պարկում երկար չէ սպահի։ Շուշիի առացվածը։ Ռուս քաղաքագետ Սերգեյ Գուրղինյանի վերջին անհավասարակշիռ ելույթը, հավատացնում եմ, չափազանց արժեքավոր է, ինֆորմատիվ։ Մինչ կպատասխանենք, թե ինչու է եթերում հունից դուրս եկել ռուս քաղաքագետը, անդրադառնանք նրան, ինչ է ասել։ Իբր Հայաստանը դավաճանել է Արցախին։ Իբր Հայաստանը ընդհանրապես չի մասնակցել Արցախի պաշտպանությանը։ Իբր Հայաստանը ձերբերված զենքը չի տրամադրել Արցախին։ Իբր Հայաստանի ղեկավարությունը հանձնել է Շուշին, թույլ չտալով այն պաշտպանել։ Իբր այդ ամենի դիմաց Փաշինյանն ու իր ընտանիքը վճարվել են Թուրքիայի ու Ադրբեջանի կողմից։ Ուշադրություն դարձնենք, որ տարատեսակ մեդիապորտերում հայտնված նույն դեզինֆորմացիաներն են։ Ինչ է կարծում, մշտապես ռուսական հերոստայեթերներից քաղաքագիտական դասական աշխատություններ մեջբերող ռուս քաղաքագետը մնացել է Telegram-յան ալիքների ու սոցցանցերի բամբասանքների, fake լուրերի հույսին ու անվերապահ հավատում է դրանց։ Միամիտ չլինեք, հենց ինքը դրանով մատնում է, թե ովքեր ու որտեղից են կառավարում այդ ամենը։ Միգուցե այս ամենը չնկատվեր ու հավատայինք ռուս քաղաքագետի վերլուծությանը, եթե չհայտարարվեր ամենածիծաղելին։ Արցախը միայնակ իզորու էր ետմղել թուրք-ադրբեջանական բանակին, եթե չլիներ Հայաստանի դավաճանությունը։ Այո, ճիշտ եք լսում ու կարդում, ու հենց սա մատնում է ամեն ինչ, որովհետև Սերգեյ Գուրխինյանի ստատուսի ու իմացության տեր մարդը չի կարող նման բան ասել։ Այս ու այլ մտքերից դիվահար է լինում անգամ տաղավարում իր զրուցակիցները, որովհետև դրա վրա կծիծաղի ցանկացած ռազմական փորձագետ, զինվորական, քաղաքագետ, անգամ սովորական մահկանացու։ Հետևաբար, որն է ռուս քաղաքագետի զայրույթի պատճառը։ Առաջինը, արդեն քանի տարի ամիս շարունակ Հայաստանում իրենց խմբակի պլանավորած իշխանափոխության պլանի ձախողումը, բայց սա միակը չէ, նա այդքան իրավասություն չունի ռուսական հեռուստաեթերներից նման մասնավոր նախաձեռնությունների տապալման համար վիշտ կապեր եթերում, եթե չլիներ դրա հետ կապված այլ բան։ Շուշիի հետ կատարվածը վաղ թե ուշ ջրի երես է դուրս գալու։ Իսկ դա հստակ կամ գործարք էր,
կամ հայկական կողմին պատժելու ակցիա կամ իսկապես դավաճանություն։ Ըստ այդմ, եթե գործարք է, ապա իհայտ են գալու կողմերը, ովքեր այդ գործարքը կնքել են։ Դավադիր գործարքի դեպքում հայկական կողմը տուժած է, դա գիտակցում է Սերգեյ Կուրղինյանը, ու հենց այդ պատճառով հայկական կողմում շահառու է ստեղծում իդեմս Հայաստանի ու Արցախի ներկայիս իշխանությունների։ Հետևաբար պարզ է դառնում, թե ինչու է Միրհանյանը իր խոսքի մեջ մտցրել Փաշինյանի ընտանիքի վարձատրությունը թուրքական կողմից, քանի որ դա չանելու դեպքում հերոստատիտողն էլ տաղավարի հյուրերն էլ կմտածեին, թե ծերուկը խելքը թռցրել է, ինչու պետք է Փաշինյանը հանձներ Բերդա քաղաքն ու Արցախը, եթե դրանից ոչ ինքը առանձնապես, ոչ հայկական կողմը չեն շահում։ Եթե այս վարկածից դուրս մնար Փաշինյանն ու իր ընտանիքը, ապա հարց է ծագում, իսկ գործարքի կողմերը ովքեր էին։ Ահա այստեղ տհաճ անակնկալներ կան։ Հետևաբար Կուրղինյանը ինքն էլ գիտի, որ տվյալ պարագայում ոչ միայն հակափաշինյանական խմբի տապալված ծրագրի համար է ողբում, այլ պաշտպանում է գործարքը։ Իսկ եթե Շուշիի հանձնումը հայկական կողմին պատժելն էր, իսկ սա հիմնական վարկածներից մեկն է, ապա ով, ինչի համար և ինչպես է պատժել մեզ, երբ Փաշինյանը չի համաձայնել թուրքաբնակ ռուսական խաղապահով ու դե-ֆակտո հայկական վարչատարածքային, մի փոքր բարդ է դա պատկերացնելը, երբ անգամ հայկական վերահսկողության տակ մնացած Արցախի վարչատարածքային պատկանելությունը ու դե-յուրե կարգավիճակն է անհասկանալի Շուշիի առաջարկին։ Այս պահին միայն հայտնի է, որ Ալիևը հոկտեմբերի 16-ից հրապարակավ պահանջել է Շուշին։ Այդ պահանջում չի երևում, որ Ալիևը համաձայն է, որ այնտեղ լինեն ռուս խաղապահները, իսկ քաղաքն էլ հայկական վարչատարածքային միավոր լիներ։ Դրա մասին միայն խոսել է ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը նոյեմբերի 17-ին։ Իսկ եթե դավաճանություն էր տեղում, ապա հարց է ծագում, ովքեր էին տեղում դավաճանողները, թշնամու առջև անառիկ Բերդա քաղաքի դռներ բացողները։ Հետևաբար Կուրղինյանի հուզմունքի ու անհանգստության տակ բան կա թաքնված, որ չեն հասկանում նույնիսկ նրա հետ տաղավարում գտնվող անձինք։ Իսկ պրոբլեմը ավելի խորն է ու դեռ խորանալու է։ Ցավալի է, որ տեսանելիորեն հայկական կողմերը այնքան թուլացված են, որ անգամ չեն հակադարձում այս ամենին, ու դա էլ հաշվարկված է, ով ինչ ուզում բարդում է։ Իսկ հայոց անառիկ Բերդա քաղաքի անկման կամ հանձման պատմությունը պետք է բացահայտվի, անկախ նրանից, թե դրանից ով է տուժելու, որովհետև հայ ժողովրդի անվտանգության համար ճշմարտությունից